ավելիտը շատ լավ շատ խելով եւ ասել էսպես է դա մի կողմից նորմալ է որտեղ ճիշտ վերլուծում եք ասենք ռացիոնալ չէ բայց մյուս կողմից եթե դու որպես քաղաքացի ես նայում այդ վերլուծությունը բավական չէ էլի դու պետք է նաեւ ինչ որ բաներ կա որ եթե չպետք է հաշվես եւ քաղաքական գործիչ ինձ համար հենց այդ ճիշտ ասացիք այդ ձեր ասածը այսօրվա քաղաքական գործիչներն են նաեւ իրանք հարմարվում են իրավիճակին եւ իրանք ձախողում են իրանք բախկոտությունը Արդարացնում, ես ասում եմ, նա ինչ որ կա, մենք խոսում ենք, ես ավելի սիրում եմ խոսել պրագմատիկ դաշտ։ Դա, ավելի կոնկրետ ասեք, հա, մենք կարող ենք երկնել, մենք կարող ենք շատ գեղեցիկ բաներ խոսալ, խոսալ ռոմանտիկայից, խոսալ, չգիտեմ, արտեստից, բայց դա չի պետք իրականանա։ Թե ինչ որ բան փոխել, որ ասեք ով է փոխել, ես կասեմ։ Շարլ դե Գոլը, ասեք պարտված Ֆրանսիան, որը պարտվել էր եւ հաշվել էր իրապարտության հետ, ինքը փոխել է, չէ՞, կոտրել է այդ բազողական վիճակը եւ հանել է հաղթանակ։ Ուզում եք ասեք, եթե ասենք խորհրդային միություն Գերմանիա պատերազմից հետո չլիներ այդ վիճակը, Ֆրանսիան Շարլ դե Գոլը կարող էր փոխել Ֆրանսիային, ախր կամ մի քիչ ավելի գլոբալ շատ մեծ դեր է խաղացել, բայց կոնկրետ ձեր վերած օրինակ եւ ես համաձայն չեմ։ Որովհետև եթե Եվրոպան, Միացյալ Նահանգներ, Խորհրդային Միություն, Նասսական Գերմանիային հաղթելու էին, այդպիսին էր պատմություն այդ կարգի, երկրները չեն իմանում, բայց դա չեղավ, որ Շարլ դե Գոլը արեց, այլ հարց է, որ կոնկրետ Ֆրանսիայում դա Շարլ դե Գոլն էր, Յուգասլավիայում Տիտոն էր, ամեն տեղ էլ կային լիդերներ։ Լավ, կոնկրետ, հա, նախոզված Ասիկա հա որոշ անտարի վիճակը շարունակվելու է, այսինքն դա ամենաանտարի վիճակն է, լղոզված, դանդաղ, երբ որ ասենք process-ը չի ավարտվում, չեն թողնում որ process-ը ավարտի, որտեղ ինձ համար վաղուց արդեն այդ շարժումը եկել է հանգել է մի փուլ, երբ որ պետք է ինքը ավարտվի, պետք է ֆիքսեի, որ ավարտվել է, եւ պետք է սկսվի նոր փուլ։ Հայաստանում այդ հակը որ անում, այսպես ձգում է Դա ամենամեծ բնածա։ Դե իշխանություն բնականաբար ինքը շահագրգռված է, իշխան։ Ես իշխանության եմ շատ երես վերջերս ասում եմ, դու ավելի շատ հակին ես գնալու քան իշխանությանը, բայց ես իշխանության ինչ կնադար, ես տեսնում եմ այդ մարդու մտածողությունը, ես տեսնում եմ ինքը ում շահերնա պաշտպան, ինքը իր շահերից նորմալ է ասում։ Սերժ Սարգսյանը խոստումներ չի տվել հայ հասարակությանը, որ հիմա ես իրան ասեմ, տես դու խոստումը դրժեցի։ Եթե Սերժ Սարգսյանը չի տվել, ոչ մեկը իրան չի հավատացել, ոչ մեկը Սերժ Սարգսյանը չունի հավատացել։ Եթե մեկը կարող է Սերժ Սարգսյանին պարզ ներկայացնել, դա կարող է մարդիկ են, որոնք իրան օգնել են այդ ընտրությունները կեղծելուց եւ իրանց չի օգնել։ Դա ներքին ինչ-որ տակից բան է։ Բացահայտ հայ հասարակությունը Սերժ Սարգսյանին երբեք չի հավատացել եւ երբեք բան չի սпасել եւ դրա համար ինքը խափված չի Սարգսյանին։ Լևոն Տեր-Պետրոսյանից է հասարակությունը ինչ-որ բան սпасել, բայց հիմա չի պատճում իրա ավելի որպես իրան վտանգավոր թշնամի դիտում է այն մյուս ընդդիմադիրներին, որոնք ուզում են ծլարցակեն, ընդ որում ես կարող եմ վերլուծել ասել, բայց մարդիկ, երբ որ ես խոսում եմ, ասենք հակի մարդկանց հետ, որոնք իրոք չեն ծանոթան, իհարկե շատ բացառիկ ասում են մեզ համար այդ նոր ընդդիմադիրը ավելի մեծ թշնամի, քան իշխանությունը։ Եվ այդ սարսափելի վիճակը ես ասենք հակը կանգնել է նոր ուրեմն process-ների ճանապարհին, փակում է այդ ծիլերը։ Այն ոնց կարծակակեք դրան, որ հակափակում է այդ նոր ստեղծված ուժերի ցիկլերը։ Ընդհանուր չէ, դիտեք քաղաքացիական կապացույցը հետո նոր 7 օրի։ Դիտեք, չէ, հակի շարունակությունն է հա։ Ես շարունակեմ երևի թե միանգամից հակը ինչպես եւ յուրաքանչյուր քաղաքական ուժ, այդ թվում նաեւ իշխանական կապչուն, երրորդ ուժ ասած հենց մի փոքր կայացավ, չնայած չկա երրորդ ուժ։ Կա երկու բևեր, իշխանությունը դիմադրություն, ես չեմ հավատում։ Բնականաբար նոր ուժը հավակնում է նրան երկրորդ բևեր, ինքը չի հավատում։ Երկրորդ, այդ ուժը, այդ Լևոն Տեր-Պետրոսյանի տերմինոլոգիանը։ Մենակ Լևոն Տեր-Պետրոսյանը չի, տենց շատերն են օգտագործում, թե ես կարծում եմ, կա երկու բևեր, իշխանություն։ Այսօրվա վիճակում հա, բայց այնպես ուզում է առաջանալ։ Քանի որ ընդրությունները մոտ են, քանի որ ընդրությունները մոտ են, ես չի որ հակը միայն, հակը իր դաշտում է բնականաբար դեմ այդ նորա
ստեղծողներ իշխանություններ իր դաշտում։ Նույն իշխանության մեջ ես հանրապետական, վարգավաճ, այլ իշխանական ինչ որ ավելի մանր փոքր ուժեր։ Ազգային իհարկե ազգային ժողովի ընտրություններից առաջ իրար դեմ են պայքարում։ Իրար որտեղ իրար հետ այնտեղ յուրաքանչյուրը յուրաքանչյուր ես հասկանում որ յուրաքանչյուր քաղաքականություն Երբ ստեղծվում է, ձգտում է քաղաքականության մեջ գրավել լիդեր։ Այո, բայց չէ՞ որ հակը դասական քաղաքական ուժ չի, ինքը կուսակցություն չի, ինքը համահավակնում է լինել միավորը, ինքը համահավակնում է դիմադրի ամուր դաշտի միավորը։ Չէ, եկեք ինձ ասենք, դաշինքներն են, չէ՞, բան։ Դա քաղաքական ուժերը, պարզապես այս ժամանակահատվածում այդպես է արտահայտվել, այս չէ, 3 տարի առաջ։ Եվ արդյոք դրանից չի հետևում, որ ՀԱԿ-ի նպատակը ընդհանրապես պարլամենտում տեղեր վերցնելն է, եւ ոչ թե ինչ-որ Սերժի Լազարյանը։ Ես էլ եմ ասում, յուրաքանչյուր նորմալ քաղաքական ուժի նպատակը պետք է լինի ազգային ժողովում մաքսիմալ տեղ վերցնել։ Դա չի ասում, չէ՞, ՀԱԿ-ը չի ասում, որ այդպես է, եւ մարդկանց ո՞նց չի ասում, ասել ասում են, իսկ բոլորն ասում են։ Դուք կարծում եք այն մարդիկ, որոնք գնում են հանրապետին, գնում են որպես ՀԱԿ-ը, ինչ-որ առավ, նո ասեն շատ, դուք 20 դեմ հավաքեք, դուք այդպես մարդ Ո՞նց հավաքում են, մենք ամ միամ։ Ինչ անեն, որ հետո հակը ինչ անի։ Որ ինչ անի, չին եք հավատացել, որ դուք գնացել եք։ Համակարգը ո՞նց են փոխում։ Ո՞նց է համակարգը փոխում։ Տեղեր վերցնելով, այն ժառանգությունը տեղեր ունել է, էլի։ Չի, ես ասում եմ մաքսիմալ տեղեր վերցնել, այսինքն լիդեր դառնա։ Խոսքը նրա մասին։ Պարլամենտը մեծամասնություն գրավել։ Ես ասում եմ յուրաքանչյուր քաղաքական ուժ ստեղծվում է որպեսզի ընտրությունների միջոցով պարլամենտում մեծամասնություն վերցնի։ Այն հաց այդ ինչքան կվերցնի։ Ես ոսոցիալ մասն է, այս վիճակը չի, այդ քաղաքական դաշտը այդ նորմալ վիճակում չի։ Համոչ խնդիրը դա է, դա համար է ինչի՞։ Քաղաքական դաշտը Հայաստանում նորմալ վիճակում չի 90 թվականից այս կողմ։ 20 տարի է աննորմալ վիճակում է, բայց ի՞նչ դրանից։ Իրականում ոսոցիալ առումով մի քանի նախադասություն կոնկրետ հարցին ու